Տեղեկեք, որ հասարակական վայրերում արգելվում է ծխել։ Եթե այո օրինակներ կնշեք։ Արդեն կա այդ օրենքը։ Ես ընդհանրապես չեմ ծխում, ու գիտեմ, որ արգելված է։ Թեկուզ այսպես քարելուց չի կարելի։ Թեկուզ հասարակ բան, ծուխը գնում է եւ էսկոմ կներեք եւ ենկոմ եւ էսկոմ ընդհանրապես խանութներում, նույնիսկ թվումա եւ կաֆեներում, ռեստորաններում ինչ է, հատուկ տեղ պետք է հատկացվի ինձ թվումա։ Հա, չէ, հələ չգիտեմ, բայց հələ այդ որոշումը չեն կայացրել։ Ես տեղյակ չեմ, ես չեմ ծխում։ Չէ, չգիտեի, բայց այնուամենայնիվ ողջունում եմ։ Շատ ճիշտ բան են արել, վաղուց պետք էր անել, բայց միևնույն է, ոչ մի բան չի ստացվի։ Ճիշտ ասած, տեղյակ չեմ, նոր եմ տեղեկանում, բայց շատ հաճելի է։ Ոչ, չգիտեմ։ Չգիտեմ, ես չեմ ծխում, համենայնդեպես։ Բաց է։ Չէ։ Բաց է, տեղյակ չեմ, թե դուրեն կգա։ Տրանսպորտային միջոցներում եւս արգելվում է ծխել։ Երբևէ զգուշացրել եք վարորդին, որպեսի չծխի։ Չէ, հարի չի եղել նման։ Եղել է, եղել է։ Իմ անձնական մեքենայով եմ օգնում, չեմ ծխում դեկի վրա։ Եղել է, որ խնդրես չծխի։ Երբեմն լսել են։ Երբեմն չէ։ Երբեմն ասել են ներվային անում եմ, բա ոնց չծխեմ։ Այո, արգելված է։ Չի եղել նման դեպք, որովհետև այն տրանսպորտները, որ ես օգտվում եմ, վարորդները չեն ծխում սովորաբար։ Չէ, չի եղել։ Կամ նման դեպք հանդիպել եք։ Հանդիպել եմ, բայց ցեն չեմ անել, տենց ասեմ։ Չէ, չեմ խնդրել, բայց ծխում եմ, հա։ Իսկ նման դեպք հանդիպել եք հնարավոր։ Որ խնդրեն չծխի, հա։ Կադրություն չեմ դարձնում։ Իսկ նման դեպք ակնհայտ եղել եք։ Հա։ Քաղաքում ինչ վայրեր գիտեք, որոնք առանձնացված են ծխողների եւ չծխողների համար։ Չէ, չեմ հիշում նման տեղ։ Չէ, ես չգիտեմ, դե որտեղ չեմ հետ արկրում, ես ոչ ծխում եմ, աշխատում եմ ծխողներից հեռու մնամ։ Չէ, երևի։ Ճիշտ ասած չէ երևի, չգիտեմ։ Չէ, չգիտեմ, չկա այդպես տարածքներ, կարծում եմ որ չկա։ Հայաստանում ճիշտ ասած այդպես բան չկա, բայց բանակում կա այդպես հատուկ ուրիլկաներ, որը հատկացնում են, իսկ Հայաստանում այդպես տեղ չկա, ասենք։ Ուրնաներն է, բայց ինձ թվում է ուրնաները տենց էական նշանակություն չունեն, տենց օգուտ չեն տա, որտեղ մեր ժողովրդի մենտալիտետը ուրիշ է։ Առաջին չի հանդիպել, բայց ես համարում եմ դա ոչ ճիշտ։ Որովհետև դուք դրանով ոտնահարում եք ծխողների իրավունքը։ Տենց հա կա։ Չէ։ Հա։ Կաֆեներ։ Խնդրին ինչ լուծումներ կարելի է տալ։ Պետք է ընդհանուր մտածելակերպը փոխվի։ Ուրիշ բան չեմ կարող ասել։ Ոչ մի բան, մարդ պետք է իրեն հրամայի չծխի այդքան բան։ Կամ էլ ծխի, արգելված տեղ չծխի։ Ծխի այնտեղ, որտեղ որ թույլ են տալիս։ Դա մարդու շնորհն է ուղղակի։ Չգիտեմ, կարծում եմ ոչինչ հնարավոր չի։ Մեր մոտ այդպեսին չի, որ մարդիկ հասկանան ու անեն։ Մեր մոտ այլ կերպ են մտածում։ Ես այսպես ուզում եմ, ինձ հաճելի է, ուրեմն վերջ։ Դե դա չի կարա տենց բանլի, որովհետև ասենք, եթե միտեղ կա ծխող, միտեղ կա ծխող, ասենք, իրանք ոնց են չնի իրար կխանգարեն։ Երևի պիտի զիջեն մեկը մյուսը ընդհանրապես։ Եթե ծխող մարդը տեսնում որ դիմացին ինտա հաճը իր ծուխը, եւ դիմացինը չծխող է, բնականաբար պիտի զսպի իրան։ Կարծում եմ տենց ավելի ճիշտ կլինի, քան այսպես համաշխարհային շարժում սկսեք եւ ծխողների հերնանեցեք։ Ես ասում եմ, ոչ մի բան չեն կարողանել, բայց ճիշտը ամեն մարդ ինքը պիտի հասկանա, չծխի։